Հարգելի գործընկերներ, ներողություն, որ չեմ գոռում, ես ուզում եմ մի կարևոր բանի անդրադառնալ, պարոն Խաչատրյան, ես կարծում եմ դուք շատ մի վտանգավոր թեզ հնչեցեցիք, բայց ես ձեզ մի շլավ եմ վերաբերվել, հիմա եմ լավ վերաբերվում անձնապես, վստահ եմ, որ դա չիմացության արդյունք է, ոչ թե դիտավորության, դուք ասացիք, որ այն հատվածը, որը ապօրինաբար արգելափակել են ադրբեջանցիները, Լաչինի միջանցքում չէ, դուք սխալվում եք, պարոն Խաչատրյան, և ես հիմա դա կապացուցեմ։ Իրականում Լաչինի միջանցքը ձգվում է մինչև ընդհուպ Ստեփանակերտ։ Նորից կարդում ենք նոյեմբերի 9-ի հայտարարության 6-րդ կետը։ Լաչինի միջանցքը 5 կիլոմետր լայնությամբ, որն ապահովելու է Լեռնային Ղարաբաղի կապը Հայաստանի հետ և ուշադրություն։ Միաժամանակ շրջանցելու է Շուշի քաղաքը, ռուսերենով Նեզատրագիվայա, գորդ Շուշի։ Մնում է Ռուսաստանի դաշնության խաղապահ զորակազմի վերահսկողության ներքո։ Պարզա չէ, ինչ չի գրած, որ շրջանցում է Շուշին, որպեսզի այդ 5 կիլոմետրը Շուշի ինչ վերաբերի։ Եվ սա ամենավառ ապացույցն է, որ Լաչինի միջանցքը ձգվում է Հայաստանի սահմանից մինչև Ստեփանակերտ։ Իդեպ, նույնիսկ ադրբեջանցիները հասկանում են, որ սա այնքան ակնհայտ է, որ իրենք չեն էլ պնդում, որ դա Լաչինի միջանցքը չէ, այսինքն իրենք ասում են, այո, դա Լաչինի միջանցքն է։ Խնդրում եմ, այս թեզը մեկն միշտ մոռացեք, որովհետև այդ հատվածը Լաչինի միջանցքի մեջ է, այդ ճանապարհը Լաչինի միջանցքի մեջ է, այդ ճանապարհը գտնվում է մնացած հատվածների հետ միասին Լաչինի միջանցքի ռուսական խաղապահ զորակազմի ուղիղ վերահսկողության ներքո։ Խնդրում եմ, այդ թեզը էլ մի կրկնեք, շնորհակալություն։